տոկոսով իջել է։ Ուրեմն, եթե ասում են, որ բացի դա եղել է տնտեսական աճ 11%, ուրեմն դա իրականում իջել է 38%-ով։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, հարցրեք Ամերիկայում, որևէ դպրոցականի, հնարավոր է երկրում սպառողնակ պահանջարկը իջնի 38% և արտադրության աճ տեղում ունենա 11%, արտահանումն էլ մնացի 15-20%։ Իհարկե հնարավոր չէ, ուրեմն հարց է ցակում, եկեք խորհուրդ տանք վիճակագրական ծառայություններին, ավելի ճշգրտորեն փորձեն արտահայտել իրական վիճակը, որովհետև այսօր տնտեսության հիմնական աճը նրանք ստանում են ծառայությունում, որոշ շինարարություն, գյուղատեսություն, և մենք գիտենք, թե ինչպես են լոկալ գյուղապետներն ու մարզպետները այդ թվերը լրացնում։ Ես չեմ կարող դժբախտաբար ասել, թե ինչքան է, աճ կա, չկա, քանի տոկոս է վալ, բայց բոլորին ակնհայտ է, որ այդ թվերն իրար չեն խոսում, և ամեն մի փոքրիկ ստուգում, մի փոքրիկ գյուղի կամ շրջանի մակարդակով վերում է նրան, որ մենք տեսնում ենք, որ դա բացակայում է։ Ավելի, այդ գնաճի 9%-ը, եթե մենք խորանում ենք, տեսնում ենք իրականում դրամով գնաճի մասին ավելի շատ է։ Օրինակ, ինտերնետ ծառայությունները, որոնք մեր մոտ օգտագործվում են արդեն մի 10 տարի, մենք վերջերս են մտցվել այդ նոր ցանկի մեջ։ Իսկ ազնվականում ցանկի մեջ պահպանվում են էլեկտրոտրանսպորտի սակագները, որոնք այլևս գոյություն չունեն, որոնք արհեստականորեն իջեցնում են գնաճի պաշտոնական հաշվարկը։ Եվ այսպիսով, ես ուզում եմ ձեր ուշադրություն հրավել հանգամանքի վրա, որ այդ թվերը իրար հետ չեն խոսում, կամ այդ աճը չկա, ճիշտ հակառակն է, հանկում երևի կա, չգիտեմ, այս պահին ես իշխանության մեջ չեմ, որ ստուգումներ կազմակերպեմ, այդ թվերի ակնհայտ է նաև, որ ներկայացված մակրոտնտեսական թվերում մենք ունենք բավականին լուրջ պրոբլեմներ։ Շատ լավ, այդ դեպքում մենք հիմա ընդհատենք մեր հաղորդումը հարցումով, որը կատարվել է Երևանի փողոցներում, մենք մարդկանց ուղղակի հարցնում ենք, որ շինարարների ընթացքում իրենց կենցամակարդակի աճի կամ նվազման վերաբերյալ։ Խնդրեմ տեսանյութը Կարեն, եթե կարելի։ Ինչո՞ւ տեսանյութը։ Այս վերջին տարիներին բարձրացել է արդյոք ձեր ընտանիքի կենցամակարդակը, ավելի լավ չեք սկսել ապրել։ Այո, համարյա։ Ինչի հաշվին։ Աշխատում եմ ու հաջող եմ աշխատանքիս մեջ։ Ես չէի ասի, որ բարձրացել է, և ոչ միայն իմը, այլ նաև մեր բնակչության, կասեի, որ 60-70%-ին ցածր մակարդակ է։ Ինչու 1000 ռուբլի թոշակը ավելացրեցին, 7000 նպաստից զրկեցին, դրա հետ միասին նաև իրավունք չունես առաջի հերթին ստանալու քո 50 տարվա ավանդներից ինչ-որ մի չնչին բան։ Հիմա ավելի լավ է, քանց մենք դժվար պահեր շատ ենք ունեցել։ Ինչի հաշվին։ Ինձ թվում է աշխատատեղերը բացվել, գնում է դեպի լավը։ Այո, ավելի լավ է։ Ինչի հաշվին։ Աշխատում են երեխաները, եթե աշխատում են, ուրեմն լավ կապրենք։ Եկի չեր թոշակը, որ բարձրացնեն, ավելի լավ կապրենք, բայց 5000 դրամ թոշակ եմ ստանում, ոնց ապրենք։ Դե երեխան եթե չպահեն, չենք կարող ապրել։ Ինչ տարիներին բարձրացել է արդյոք ձեր ընտանիքի կենսամակարդակը, ավելի լավ չեք սկսել ապրել։ Ոչ, ինչ աշխատավարձ ստացել եմ տարիներ առաջ, հիմա էլ նույն աշխատավարձն եմ ստանում, այնպես որ առանձնապես փոփոխություն չի եղել։ Չի բարձրացել, չի բարձրացել։ Ինչու։ Կենսամակարդակը բարձրանալու համար եկամուտները պետք է ավելանան, գները պետք է համենայն դեպս ավելի արագ չավելանան, չբարձրանան, քան եկամուտները։ Մյուս կողմից կարող է բարձրացել, աղջիկս սկսի աշխատել, գցենք, բայց դա այդքան շատ նկատելի չի էլի։ Բնականաբար հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր ընտանիքից իր գոկի, ես եւ եղբայրը սկսել ենք վերջին տարիներին աշխատել եւ բավականին նորմալ։ Ես նույնտեղ եմ աշխատում, առանձնապես մեծ փոփոխություններ չկան։ Ինչպես լսեցինք, սիրելի հեռուստադիտողներ, մեր համակարգ Երևանի բնակիչները տարակարծիք էին այդ հարցի շուրջ, արդյոք բարձրացել են նրանց աշխատավարձը, թե ոչ։ Լավ, ինչև է, լսենք մեր հեռուստադիտողին, բարի երեկո, դուք եթերում եք։ Այո, բարի երեկո, եւ ես ողջունում եմ նախկի նախարարին եւ ունեմ երկու արագ հարց։ Ընկեր Բակրատյան, միջազգային կազմակերպությունների ուսումնասիրության համաձայն առաջիկա տարիներին Հայաստանից իր ավելանալու արտագաղթը կապված տնտեսական մակարդակի հետ։ Ես ծիծաղելի հետ նույնիսկ ակնկալել, որ
նախագահական ընտրությունները պետք է ընթանան արդար, պարզորնան պետք է կերսեր, այսինքն մենք իշխանապողության չենք կարող հասնել այդ ճանապարով։ Ինչպես է ձեր գործնական առաջարկությունը։ Եվ երկրորդ հարցը, ձեր վարչակարգի օրոք շատ ճիշտ եւ հիանալի որոշում էր ընդունվել արգելելով դաշնակցության, կուսակցության գործնեությունը։ Իմ հարցը նաև է, ինչով է դա պայմանավորված։ Այսինքն դուք ինչպեսի նրանց նկատմամբ անվստահություն ունեք, ասես նրանց շարքերում շատ էր օտարերկար գործակալները, ազգի դավաճանները, թե խառնակիչները։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Բարքվաց։ Առաջի հարցը, գործնական քայլերի մասին, թե ինչ ճանապարհ։ Գիտեք, չկա այլ ելք, քան թե երկիրը քաղաքականապես ակտիվացնելու և նորմալ ընտրություններ կազմակերպելու։ Այլ ելք մենք չունենք։ Պարզապես, ինչքան էլ դուք ինձ ասեք, դա միևնույնը չի ստացվելու, եթե մեր երկրում չի ստացվելու ընտրություններ, ապա չգիտեմ ուրիշ ինչ ասեմ։ Տեսեք, մենք Ադրբեջանի դեմ պատերազմում հաղթեցինք, դա ինչպես գիտեք, մեր հայկական, մեր հայ ժողովրդի հաղթանակն էր, նախկին նախագահ օրոք, մեր կառավարության օրոք, սակայն ի վերջերս ես ավելի շատ եմ խորում այս մտքի շուրջ, որ քաջ այն ժողովուրդը, որը քիչ է քաջ լինելու համար, քաջ ժողովուրդ լինելու համար հաղթել հակառակորդին, քաջ ժողովուրդը նախ եւ առաջ պետք է կարողանա հաղթել ինքն իրեն։ Ինչ ես նկատում եմ, Հայաստանում, Երևանում այսօր մի հատ զորբա կարող է անել ինչ ուզում է, եւ ոչ ոք չի մտնա նրա ձեռքը չի բռնի, բոլորը կժպտան, բոլորը կծափարեն եւ այլն։ Այս ամենը մակրո մակարդակում վերածվում է ընտրությունների այնպիսի մի համակարգի, որ այսօր կա եւ մենք դրա հետ հաշտվում ենք։ Ձեր երկրորդ հարցը դաշնակցության մասով։ Քրեական գործերը, ինչքան ինձ է հայտնի 94-ին դաշնակցության հետ կապված են եղել, դրանք քրեական գործեր են եղել, հանցագործությունների, կրիմինալի, իհարկե որոշ էպիզոդներ, ես գիտեմ, հիմնական սպանություններ եւ այլն, եւ այդ մարդիկ եղել են կամ առնչվել են դաշնակցության կուսակցությանը։ Ինչքանով է բուն ինքը կուսակցությունը դա կրող է եղել, ես չեմ կարող պատասխանել, որտեղ այդ կրիմինալները այտենց միջևեր չեն տարվել։ Իմ անձնական կարծիքով էլ, անկեղծ ասած, ես մի քիչ պետք է զգուշանամ, երբ որ մենք, գիտեք, նախկին իշխանության օրոք չել դատ բացվել դաշնակցության դեմ, ես դեմ եմ կուսակցության, որևէ կուսակցության դեմ բացելուն, կարելի առանձին հարցեր քննարկել, որովհետև այդպիսի քայլերը բերում են սխալ ռեակցիայի, և երբ որ քաղաքական կուսակցությունը դարձվում է, ստանում է զոհի կերպարանք, նա արհեստականորեն բարձանում է նրա հեղինակությունը։ Այնպես որ այս հարցը եղել է կոնկրետ հանցագործությունների կրիմինալի հարթության վրա։ Ես իհարկե քաղաքական հայացները հերոյ են դաշնակցության պատկերացումներից, ես չեմ դատավորը, թե դաշնակցությունը ինչ անելիք ունի կամ չունի Հայաստանում, բայց բոլոր դեպքերում, եթե քաղաքական կուսակցությունը աշխատում է օրենքներին համապատասխան, ապա թող աշխատի, և թերևս ժողովուրդն է, որ ընտրությունների միջոցով պետք է իր վերաբերմունքը արտահայտի։ Խնդրեմ, պարոն Քեշիշյան, երևի պարոն Փագրադյան, ես հարց միևս ունեմ, մենք գիտենք, որ Հայաստան շատ ավելի քորս կնա Եվրոպայի հետ, եւ արդյոք մեր դրամը պետք է Եվրոյի հետ փախտադվի, Եվրոն շատ ավելի քորս կնա Հայաստանի մեջ, քան Ամերիկան, որքան որ գիտենք, այսինքն այդ հարցը կարելի է դնդեսականի վերաձել, որպեսզի ավելի հեշտ կերպով ընդանա դնդեսական կորդնտացը Հայաստանի մեջ։ Եական հարցադրում եմ, մասնավորապես 2 տարի առաջ, 3 տարի առաջ ես առիթ ունեցա գրելու, որ կենտրոնական բանկը ճիշտ կլինի, որպեսզի իր արտաքին պահուստները միայն դոլարով կամ ֆունտ ստերլինգով չպահի, այլ նաև եվրոյով, քանի որ եվրոյի զոնան այսօր Հայաստանում ավելի էական է, քան դոլարը, ինչու՞։ Տրադիցիոն մենք մնում ենք դոլարիզացված էկոնոմիկա, սակայն Եվրոպայի հետ, բոլոր եվրոպական երկրների հետ մեր առևտուրը զգալիորեն ավելի բարձր է, շատ է, քան թե Միացյալ Նահանգների հետ կամ էլ այն երկրների հետ, որտեղ հաշվարկները կատարում են դոլարով։ Այնպես որ ես կարծում եմ, որ հարցադրման մեջ կա իմաստ, այդպիսի հարցադրում կենտրոնական բանկին արվել է
դրվեց 2-3 տարի առաջ եւ դժբախտաբար մենք եվրոյի մուտքին 2002-ին կարծեմ լավ չնախապատրաստվեցինք, որի հետևանքով ունեցան, կարծում եմ, լրացուցիչ կորուստներ։ Այս պահին ընդհատենք մեր եթերը Գովազով, որից հետո կանդրադառնանք այս հարցին։ Խնդրեմ, Գովազ, մեր եթերում։ Դե ինչ, 5-րդ խոսափող պլյուս հաղորդաշարը շարունակվում է մեր եթերում։ Հիշեցնեմ, որ մենք այսօր խոսում ենք Հայաստանի տնտեսության մասին եւ մեր հյուրերն են Օշին Քեշիշյան եւ Հրանտ Բագրատյանը։ Երևի թե այս պահին ես խոսքը փոխանցեմ Երևանին, խնդրեմ, Տիգրան։ Իմ հարցը, պարոն Բագրատյան, շատ կարճ է, բայց կարծում եմ շատ հերոստատիտողների հետաքրքրող խոսքը, ուրեմն հիմնականում դոլար դրամ հարաբերության այս վիճակն է։ Եվ հարցը ես ուզում եմ ձևակերպել այսպես. արդյոք մեր կենտրոնական բանկը անում է այն, ինչ որ պիտի աներ նման դեպքում երկրի կենտրոնական բանկը, որովհետև եթե բոլոր մնացած հարցերը մի կողմ դնենք, այսպիսի դրամի արժևորումը դոլարի համեմատությամբ դաստորեն գրեթե սպանում է Հայաստանի էքսպորտը, որ առանց դա բավականին քիչ էր։ Ձեր դիմակատարանը այս հարցի շուրջ։ Կարծում եմ, որ կենտրոնական բանկը ունի քայլը, որ չի անում։ Նախ ասեմ, որ երբեմն կենտրոնական բանկը ճիշտ հակառակն է անում։ Երբ որ դոլարը ճնշում էր դրամի զանգվածի վրա, կենտրոնական բանկը արժի թղթեր էր վաճառում դրամով, փոխանակ վաճառում դոլար։ Ճիշտ հակառակն է անում, դրամի զանգվածը պակասեցնում էր, որպեսզի դրամը այլ ավելի վարժորի։ Սա պարզապես կոմպետ պրոֆեսիոնալ սխալ։ Հաջորդը, կենտրոնական բանկը այսօր Հայաստանի Հանրապետության օրենքով իր ձեռքին է վերցրել ապահովագրական շուկա։ Ինչ է դա անհետացումը, որտեղ ապահովագրությունը կենտրոնական բանկի գործը չի, բայց Հայաստանի Հանրապետության պետությունը։ Իդե գուցե թե նույնիսկ միջազգային վալյուտայի ֆոնդի ֆոնդները հետևում սրան, որոշեց ապահովագրական գործը տալ կենտրոնական բանկին։ Դուք գիտեք, որ այսօր Հայաստանում ապահովագրական գործ գոյություն չունի, որովհետև կենտրոնական բանկը բանկային գործով է զբաղված։ Այսօր չկա մասնավոր կենսաթոշակային ֆոնդ, որպեսզի մարդը այդ խնայողությունը կամ ստացած դոլարը տանի դնի։ Որպեսզի մի կողմից այդ փողը ծառայի երկրի զարգացմանը, մյուս կողմից այս մարդու ապագային։ Մարդը ուզի չուզի, այսօր պետք է դոլարը սպառնի։ Վաղը դրա հետ ինչ կլինի, ինքը չգիտի։ Կամ կենտրոնական բանկին են տվել ամբողջ արժեթղթերի շուկա։ Արժեթղթերը հանձնաժողով վերացվեց, ինչպես գիտեք, տվեցին կենտրոնական բանկին։ Հիմա արժեթղթերի շուկան պիտի կլանի, աբսորբան այդ փողը, աբսորբ չի անում, որտեղ չկա։ Այսինքն այսօր օրենսդրորեն մենք պետք է այս հարցերը դնենք կենտրոնական բանկի առաջ։ Իրագործն է, թե չէ, այդ ինքն էր, որ վերցրեց այդ ֆունկցիաները։ Եվ այսօր պիտի ասենք, ինչու այդ գործիքները չեն աշխատում։ Կենտրոնական բանկը սովոր է կառավարել 20 կոմերցիոն բանկերի, որովը ինստիտուտ չի ստացված արժեթղթերի շուկան շատ ավելի բարդ գործ է կառավարելու համար, ապահովագրական շուկան կառավարելու համար։ Հասկանում եք, մյուս կողմից ցանկալի է, որպեսզի կենտրոնական բանկն ու կառավարությունը համագործակցում ունենա ինվեստիցիաների ասպարեզում, ներդրումների ասպարեզում, կառավարությունն էլ խնդիրներ ունի լուծել։ Վերջին հաշվով դրամի արժևորումից կառավարությունը մեծ հաշվով տուժում է, որպես կառավարություն, ոչ թե որպես անձեր, որպես կառավարություն տուժում է, որտեղ համեմատակվում են պակասում բյուջեի կամուտները։ Եվ հա, մենք հայտնվել ենք այսպիսի վիճակի մեջ, և ես կարծում եմ, որ լրջորեն պետք է վերանայել կենտրոնական բանկի դերը հայկական հասարակությունում, ընդհուպ սկսած և սկսած սահմանադրությունից ընդհուպ մինչև բոլոր նորմատիվ ակտերը։ Դուք խոսեցիք պրոֆեսիոնալ սխալի մասին, արդյոք այստեղ գործունենք մենք ոչ պրոֆեսիոնալ վերաբերմունքի և ոչ թե նպատակը դրված ինչ-որ հաշվարկների հետ, որը մենք չենք հասկանում։ Գիտեք, դա իմ խոսակցությունը չէ, շատ հաճախ ինձ ասում են դիտավորվում կամ դա նույնիսկ կրիմինալ է մտածված հանցագործություններ են, դա իմ խոսակցությունը չէ, իմ խոսակցությունը պրոֆեսիոնալ թեմատիկան է, որտեղ ես չեմ կարող նստելու բամբասել, որպեսզի բաներ բամբասել, դա իմ թեման չէ եւ իմ ոճը չէ։ Շատ լավ, խոսքը փոխանցենք Լոս Անջելեսին, մենք ունենք բազմաթիվ հերախոսազանգեր։ Պարոն Բագրատյան, ես կարևոր հարց բնալ ուզեի ներկայացնել, որքան որ գիտեմ, 2-3 տարի առաջ Հայաստանը իր ոսկու բաշարից բավական ձախեց, եթե ոչ լրիվ։ Այսինքն, ինչու այդպեսի սխալ քայլ մը հա փողանակ
ոսկին ավելացնելու ոսկի ծախեցին դրամի փոխարեն։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Կամ եթե ոսկի ծախելու բարական միան գետրորական բանկը պետք է որոշի, կամ ընդհանրապես կառավարությունը, ինչու այսպեսի խաղ որոշում առնուեցավ։ Շատ ճիշտ դիտողություն է, դա էլ մի սխալներից մեկն է։ Կենտրոնական բանկը վաճառեց 3.5 տոննա ոսկի, գրամը $9, այսօր գիտեք, որ համաշխարհային շուկայում ոսկու գրամը $23 է։ Բայց խնդրի միայն գնի կամ բանի հարցը չի այդ օպերացիայի մեջ, հասկանում եք։ Հետագայում այդ կենտրոնական բանկը այն դեպքում, երբ որ մենք արդեն տնտեսության մեջ տեսնում ենք, որ դոլարը շատանում է և ճնշում է դրամի վրա, մենք այն ինչ որ ունեինք արժեքավոր ոչ դոլարով, վաճառեցինք դոլարով։ Հետո կարծեմ փոխել են ֆունտ ստերլինգով, իրական չէ, դոլարն ու ֆունտ ստերլինգը տվյալ դեպքում արտասահմանյան արտաժույթը միևնույն դերն է խաղում, արտաժույթի կուրսը բարձրանում է։ Այսինքն մենք կատարեցինք ճիշտ հակառակ գործողությունը, ճիշտ հակառակ գործողությունը, հենց այդ ոսկին իհարկե չպետք էր վաճառել, առավել ևս, երբ որ մենք վաճառում էինք մի ապրանք, որի գինը բարձրանում էր, և գնացինք մի ապրանք, կոնկրետ դեպքում ստացանք դոլարը, որի գինը իջնում էր։ Դա իհարկե լուրջ սխալ է, և չի գիտեմ, այսինքն դա արվեց կենտրոնական բանկի կողմից, որովհետև բանկը անցյալ տարի չի ուզում վնասաբեր փակել։ Գիտեք, կենտրոնական բանկի շահույթը վերջով ենթակայ փոխանցման բյուջե և պետք է ծառայի ուսուցիչների, մարդկանց աշխատավարձի բարձրացմանը, փորձեց կենտրոնական բանկը, քանի որ դրամի արժևորման հետևանքով վնասներ էր կրում, այս միջոցով, երևի հուսալով, որ այս գործարքը մեծ հասարակական արձագանք չի գտնի, այս միջոցով վնասաբերությունից խուսափել, իդեպ չաջողվեց, կենտրոնական բանկը միևնույնն է փակվեց վնասով, 2005-ին 2006-ին էլ վնասով փակվելու, և բյուջե չի կարողանալ փոխանցվել միջոցները, որոնք նախատեսված էին բյուջեի մասին օրենքով։ Հասկանալի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բագրատյան, հարցերին պատասխանելու համար, նաև շնորհակալություն ձեզ, պարոն Քեշիշյան, չմերժելու համար մեր հրավերը։ Այսքանով մոտեցավ իրավարտին այսօրվա մեր ծրագիրը, 5-րդ խոսափող պլյուս հաղորդաշարը, հուսով եմ և կարծում եմ, որ ինչ-որ հարցեր կտան իրենց պատասխանները, և մեր հեռուստադիտողներն էլ կողմնացին։ Նաև ներողություն եմ խնդրում այն բոլոր հեռուստադիտողներից, ում զանգերին մենք չկարողացանք անդրադառնալ։ Մոտեցավ իրավարտին այսօրվա մեր ծրագիրը, մնացեք լավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն օրը նույն ժամին, առայժմ։